Դառնուց արդեն տեղեկացրել է, որ նոյեմբերի 27-ին տեղի է ունեցել Սոնա Ռուբենյանի շքեղ հարսանիքը։ Համացանցը մինչ օրս քննարկում է Սոնայի հարսանյաց գաթ, շատերը քննադատում էին այն։ Այս օրիթով նույնիսկ Սոնայի մայրն է գրառում արել, նշելով հետևյալը. «Ցավում եմ Սոնայից հարսանյաց գեստը օրվա բոմբասանքի թեմա դարձրած զանգվածի համար»։ Հարսանյաց գեստի հեղինակը Մերի Ստեփանյանն է, վերջինս հարսանյաց գեստի պատրաստման ընթացքից տեսանյութ է հրապարակել և դրանից գրել է. «Օրերս տեղի ունեցավ իմ լավ ընկեր, անչափ տաղանդավոր երգչուհի քաղցր և ուրախ մարդ Սոնա Ռուբենյանի հարսանիքը, շատ մեծ հպարտությամբ, պատասխանատվությամբ և սիրով եմ. Ես և իմ ամբողջ թիմը ստեղծեցինք հարսիս գեստը, իմ լավ ընկերոջ օրը էլ ավելի գեղեցկացնելու համար»։ Ինչպես և ամեն հայտնի անհայտ անձնական կյանքի ադարձություն, այնպես էլ Սոնայի հարսանիքը շատ քննարկվեց հանրության կողմից, մանավանդ հարսանեկանց գեստը։ Բնականաբար նորաձևության և գեղեցիկի պատկերացումները բոլորից մեծ կարող են տարբերվել։